Ողջույն։ Դուք գտնվում եք համով խոհանոց էջում։ Ձեզ հետ եմ ես, Գայանը։ Եթե առաջին անգամ եք էջում, առաջարկում եմ նախ սեղմել բաժանորդագրվել և զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնեք հետագա հետաքրքիր տեսանյութերը։ Վստահ եմ, այս տեսանյութը կհետաքրքրի բոլոր կոֆեմաններին, քանի որ պատրաստելու ենք աշխարհի ամենահավաք սուրճերից մեկը, դալգոնա սուրճ։ Բաղադրատոմսը շատ պարզ է, այն պատրաստելու համար մեզ հարկավոր է լուծվող սուրճ, ես նախընտրում եմ Յակոբս տեսակի սուրճ, շաքարավազ, եռացրած ջուր, կաթ և ըստ ցանկության կարելի է նաև սառույց ավելացնել։ Պատրաստման ընթացքը շատ պարզ է։ 1 գդալ լուծվող սուրճին ավելացնում ենք 1 գդալ շաքարավազ հաշվարկով և ավելացնում ենք մի փոքր եռման ջուր, այս ամենը հարիչով հարում ենք, մինչև որ շատ փրփուր ստացվի։ Այսպիսի պինդ սրճային կրեմ ենք ստանում։ Բաժակների մեջ լցնում ենք կաթ, ըստ նախընտրության կարող եք նաև մի քանի կտոր սառույց ավելացնել։ Լցնում ենք սուրճը կաթի վրա և պատրաստ է։ Փորձեք ինքներդ պատրաստել։ Ինչպես նաև եթե հավանեցիք, կարող եք կիսվել տեսանյութով ձեր սրճամոլ ընկերների հետ։ Իսկ մենք կհանդիպենք ավելի հետաքրքիր բաղադրատոմսերով։ Ցտեսություն։